Այնպես հետո երբ դաշնակցական երիտասարդները սկսեցին պահանջել Արայիկ Հարությունյանի հրաժարականը, ինքն էլ լսել եք նախարարը այսպես կոշտ գնահատականներ հնչեցրեց դաշնակցականների հասցեին, երևի չկրկնենք, հա, ինչպես կրկնելու բան չի, որ կրկնենք։ Նախ գիտեք, ես երկար տարիների երեք քաղաքական կյանքում փորձ ունեմ և խորհուրդ կտայի իշխանությունների նույն սխալները չկրկնեն, ինչ որ իրենց նախորդներն են կրկնել։ Իշխանությունների գահավիժումը սկսում է այն պահից, երբ որ սկսում են մեծամտանալ, ինքնասիրահարվել, ինքնագոհ, դեռ ոչինչ իրենք չարած նախորդներին սկսում են վարկաբեկել, քննադատել, և այսօր դժբախտաբար ամենամեծ պրոբլեմը, որ մեր հասարակական կյանքում կա, դա բովանդակային դիսկուրսի բացակայությունն է։ Հենց ուզում ես ինչ-որ մի բովանդակային բան ասել, որը տարբերվում է իշխանության տեսակետից, չի լինում իշխանության գովերքում, քննադատական միտք կա, միանգամից սկսում եմ պիտակավորել։ Սև ես, նախկին ես, թալանչի ես, ես։ Երբ որ նայում ես իրենց արածները, այսինքն թալանից են խոսում մարդիկ, որ այսօր օրինակի համար այնքան փաստեր կան, որ նույն թալանի հետ առնչվում են։ Ես օրինակ բացահայտ, եթե բյուջեից այդպիսի գումարները հատկացվում, պատկերացնեք նախկին ժամանակներում այդպես լինել, գաղտնիեր, հետո բացահայտվեց, չէ՞, աշխատավարձերի այդպիսի բարձրացումը, պարգևա վճարները, չգիտեմ, խալի լվալու համար այսքան գումարներ հատկացնելը, չգիտեմ, այնտեղ այդ օջախ, ընտանիք եւ այլ այս հասկացություններով ինչ որ բաներ տարածելը, եւ դա անել ուղակի ուղղորդված իրենց ցանկալի ընկերություններին այդ ամենիչը հատկացնելով։ Այսինքն սրանք բաներ են, որոնք ես իշխանությունները պետք է իմանան, որ քայլեր են կատարում, որոնք կուտակվում են, և եթե իրենք իրենց թվում է, թե այսօր պետությունը իրենք են և այդ գործիք են դարձրել, այդ պետությունը իրենց ձեռքում ինչ ուզեն անան են, այս ամենը չի մոռացվելու, այս ամենիչը կուտակվելու է, և այսպես ասած հակնդեմ հայցով ի վերջո հանդես են գալու բոլոր նրանք, ովքեր տուժել են այս ոտնձգություններից, կամայականություններից։ Այսօր իրավական դաշտում ինքն իրավչություն է տեղի ունենում, սամասու, բեսպրեդզել, ինչ ուզում եք ասեք, որպեսզի ավելի պարզ մարդիկ հասկանան, և սա չի կարող անհետևանք լինել, սա չի մոռացվելու, չի վերացվելու, սա դառնալու է այն կոնկրետ գործերը, որոնք որ հետագայում նույն այս իշխանությունների առջև դրվելու է, թող նույն սխալները չկրկնեն, սա է ամբողջ հարցը։ Պարոն Ռուստամյան, հիմա ձեր դաշնակցության երիտեւը պահանջում է Արայիկ Հարությունյանի հրաժարականը, իսկ Նիկոլ Փաշինյանն էլ ըստ էության հասկացել է, որ Արայիկ Հարությունյանը իր հովանուներ կը և հրաժարական չի տան, նա ամեն դեպքում այսպես պարտանում է նրանով, մի խոսքով մեսիջներ է ուղղել, որ հույս չունենաք, այսպես կարելի հասկանալ։ Հնարավոր է Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջը հետո էսկալացվի դառնա նաև Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջ։ Եթե այդպես շարունակվի, բնականաբար ամենից կուտակման էֆեկտ ունի, և ես իհարկե չեմ ընդունում նախ այն հարցադրումը, որ այստեղ գործը չի վերաբերվում կոնկրետ անձին, հարցը վերաբերվում է նրան, թե ինչ քաղաքականություն է վարում տվյալ նախարարը, և այդ քաղաքականությունը, եթե այդ քաղաքականությունը նախ օրենքով այդպես չի, եթե սահմանադրությունն էլ մի կոմեն դրել, ուղղակի մոռացել են, որ քաղաքականությունը իրականացնում է տվյալ ոլորտի նախարարը, այո, իհարկե կառավարությունն իր դերն ունի, բայց կոնկրետ պատասխանատվությունը առաջի հերթին նախարարինն է, և սա այս սահմանադրության փոխված փոփոխություններից մեկն է։ Օրինակ, շատ հնարավոր է, որ այս շարժման ինչ-որ մի փուլում կոնկրետ նախարարի հրաժարականի հարցը բարձրացնեն և պահանջեն, որ ազգային ժողովում այդ հարցը բարձրացվի, որտեղ այսօր կարող է ազգային ժողովը ինքը կոնկրետ նախարարի հրաժարականի հարց դնել։ Այսինքն, եթե նախարարը չի հասկանում, որ ոչ թե պետք է նայել, թե քննադատողը ով է, այլ նյութը, որով իրեն քննադատում են, և այդ բովանդակությանը անդրադառնա, նա այսենց անձնավորելով շատ առաջ չի կարող գնալ, և հարցը, դիսկուրսը տեղափոխի այլ դաշտ, որի մասին ես ասեցի, սա ոչ մի տեղ չի բերելու և ավելի մեծ թափ է հավաքելու այս շարժումը։ Կարող եք մեթոդներ, որ դաշնակցությունը մասնակցում է այսօրվա միջոցառմանը։ Նախ նրանով է պայմանավորված, որ ասեցի, հա, օրինակ Հայաստանում իշխանությունների հետ այսպիսի թեմաներով խոսելը ուղղակի անհնար է, որովհետև իրենք ինչ հարց բարձրացնես, Ղարաբաղի հարցես բարձրացնում, ասում ես, երբեք այսպիսի լավ վիճակ չի եղել, ասում ես, պառակտվում ազգս, սև ու սպիտակի եք բաժանում, երբեք ազգը այսպես միասնական չի եղել,
ասում ես իրավական դաշտում բեսպրեզելա, ասում ես բա ժողովրդի իշխանությունն է, ինչ կուզենա կանի։ Այսինքն թեմաները շրջանցելու մի ձև են գտե, անընդհատ նախկինների սխալները մատնանշելով, իբրեթե դրանով իրենք արդարանում են։ Իրականությունն այն է, որ այդ հասկանալի է, նախկիններին մերժել եք, բայց ինչը չեք մերժել, այս է մեր համար ամենակարևորը, չեք մերժել կադրային արատավոր քաղաքականությունը, որը հիմա աչքա զարնում, չէ՞, երբ որ ասում եք իշխանությանը եկել ժողովուրդը, այդ նշանակում է այդ ժողովրդի մեջից դու պիտի գտնես ամենալավերին եւ նշանակես տվյալ պաշտոնում, ոչ թե քո քայլածներից մենակ նշանակումներ կատարես։ Եվ այդ արատավոր մեքենան, եթե շարունակում է աշխատել, ի՞նչն ես մերժել, դու մերժել ես անձին, մերժել ես Սերժին, բայց նրա ամբողջ կատարած այն սխալները, որոնք որ մենք պետք է իսկապես մերժենք, որ նույնը չկրկնենք, նրան ամենը պահպանվել է։ Այսինքն դաշնակցության միջոցով հնարավոր չէ այդ հարցերը բարձրաձայնել ու ինչ-որ լուծումներ գտնել, վերնատան միջոցով պետք է։ Չէ, մենք այստեղ չենք համարում, որ որևէ մի կուսակցության հարց է սա։ Լուծումը ըստիս շատ պարզ է, ինչ ճանապարհով այս իշխանությունը եկել է, նույն ճանապարհով էլ իշխանությունը պետք է փոխվի։ Այսինքն ամենամեծ ձեռքբերումը, որ ես համարում եմ ես իրադարձությունների հետ կապված տեղի ունեցավ 18 թվականին, դա այն էր, որ ժողովուրդը հասկացավ, որ կարող է ինքնուրույն իշխանություն փոխել։ Սա շատ կարևոր ձեռքբերում է, սա պետք է պահպանել աչքի լույսի պես, բայց ես դժբախտաբար իմ համար դեժավյու է ամեն ինչը, վախենամ կրկնվի այն, ինչ որ եղավ 90-ականներին, 83% հավաքած նույն Լևոն Տեր-Պետրոսյանը 91 թվականին ամեն ինչ արեց, որպես այդ իշխանությունը պահպանի, որտեվ համարեց, եթե հաջորդ իշխանությունը ինքը չի, այդ կլինի պատմական ձախողում, եւ իր ամբողջ ռեսուրսը կուտակեց նրա վրա, որ 95 թվականի ընտրություններում վերարտադրվի, եւ Հայաստանում արմատավորվեց իշխանությունների վերարտադրման համակարգը։ Հիմա ես վախենամ հերթական ընտրություններն այս իշխանությունների համար, այդպիսի նույն մարտահրավերը լինելը, որ Համան հանկարծ իրանք իշխանությունը չզիջեն, որ այդ լուսապսակը իրանց գլխից կընկնի, ամեն ինչ անեն, որպեսզի նորից վերարտադրվեն, եւ մենք կորցնենք այս ռեսուրսը, որ ժողովրդավարությունը ժողովրդի ընտրությամբ փոխված կամ ժողովրդի իշխանության պահպանված իշխանության հաստատումն է։ Այո, իհարկե տեսնում եմ, բանզ իշխանությունը հենց դրա նախադրյալներն է առաջացնում։ Այսօր ինչ ժողովրդավարության մասին են խոսում։ Ժողովրդավարության հիմքերի հիմքը իրավական պետությունն է, իրավական պետության հիմքերի հիմքը իշխանության ճյուղերի տարանջատումն է, օրենսդիր, գործադիր, դատական։ Այսօր ամեն ինչ մի հոգի է որոշում, այսօր մեկ անձի իշխանություն է, մի հոգի է ամեն ինչ տնը, այսօր ոչ թե համակարգ է գործում։ Նախորդ 20 տարիներին էլ, մի բան չէր, բայց ամբողջ հարցը գիտեք ինչն էր, մենք այս ժամանակ էլ ենք ասում, հիմա էլ եմ նույնը կրկնում, եւ գնալով ավելի եմ համոզվում, որ ասում ենք պետք է համակարգ փոխվի, որ պետք է համակարգը այնպիսի զսպող մեխանիզմներ իր մեջ ունենա, որ որևէ մեկը իշխանությունը յուրացնելու, իշխանությունը իր շահերի համար օգտագործելու հնարավորություն չունենա։ Հիմա նայեք, մի վարկ կնա։ Նախորդ մի քանի տարիներին էլ մի բան չէր, բա դուք կոալիցիա կազմեցիք այն մարդկանց հետ, ում քաղաքականությունը մի բան չեք անվանում։ Ահա, հիմա էլի նույնիսկ գալիս են կտե, չէ՞։ Ինչի իրանք չունեմ խոսեմ, քանի որ այն ժամանակ քաղաքականությունն այդպեսին էր, եւ ես ասեմ ինչ են կարել մենք այն ժամանակ, էլի նորից եմ կրկնում։ Մենք սրա հետ երբեք չենք համաձայնվել եւ ասել ենք, որ իրավիճակը պետք է շտկել եւ լուծում ենք առաջացրել համակարգային փոփոխությունների միջոցով դա կատարել։ Եվ համոզված ենք, ասում ենք, որ մարդ փոխվի, ոչ մի բան չի փոխվելու։ Մարդափոխությունը որևէ լավ բան այս երկրին չի բերելու, եւ տեսնում եք, որ չբերեց։ Համակարգ պետք է փոխվի այնպես, որի մասին մենք խոսեցինք, բայց համարական փոփոխություններն ինչի նախաձեռնեցինք, բայց բոլոր գործընթացներն արեցինք հենց դրա համար, եթե գող լինեինք վիճակից, այդ փոփոխությունների ծրագիր չենք ներկայացնի։ Սարգսյանի վարչապետ ընտրվելուն կողմ քվյարկեցիք։ Դե ասացի, որովհետև նույն ժողովուրդը Սերժ Սարգսյանին 18 թվականին ընտրել էր։ Հասկանում եք, ես որ մեզ մեղադրանք են ներկայացնում, այն մարդիկ իրավունք ունեն, ովքեր իմ նման Սերժ Սարգսյանին կամ հանրապետականին երբեք չեն ընտրել։ Ես չեմ ընտրել երբեք։ Դուք կուսակցական եք եղել։ Դե որ դա բայց չեմ ընտրել, չէ՞։ Բաբա որ պարզ է, ուրեմն թող նրանք չխոսեն, ովքեր որ պարզ է, որ ընտրել։ Հիմա լսեք, հիմա բայց որ դավոր ժողովուրդը իրան ընտրում է, տալիս է 100 հազարներով ձայն։ Հետո ասում եմ, կաշարքով եմ տվել, սրանով եմ տվել, նրանով եմ տվել, ես ի՞նչ անեմ, ես հաշվի եմ նստում ժողովրդի ընտրության հետ։ Նույն ժողովրդի ես որտեղ այլ բան չեմ, նույն բաներ կատարել ենք, երբ որ ժողովուրդը կանգնեց Նիկոլ Փաշինյանի կողքը, Նիկոլ Փաշինյանի հետ էինք։
Այսինքն ժողովրդի կատարածի հետ էս հաշվի նստում։ Այսօր ուրիշ ճանապարհ չկա։ Շուրջ հավաքված մարդիկ, պարոն Ռուստամյան, ովքեր նաև ներկայացում են նախորդ իշխանությունը, Սերժ Սարգսյանի հանրապետական կուսակցությունից են եղել, Ռոբերտ Քոչյանի նաև ներկայացնում, կարող են լուծել երկրում առկա խնդիրները, որոնք հիմա բարձրացնում են, եթե դրա համար 15-20 տարի ժամանակ են ունեցել, ինչ են արել։ Եթե իսկով ասեց, այս երկրում ոչինչ չի արվել, հետո ամբողջ սխալը, որ այս նորը իհարկե կարող են լուծել, որովհետև այդ մարդիկ իրենք կարող մարդիկ են։ Ռեժիմն ու համակարգն է այդ մարդկանց ուղղություն տալիս, կամ ցենց գնացեք, կամ նենց գնացեք։ Եթե դու այդ համակարգը դերում ես այն վիճակի մեջ, որ ամեն մեկը իր ունեցած գիտելիքն ու կարողությունը ներդնի իր շահ երկրի, այո, պետք է նաև այդ մարդկանց կարողությունն ու գիտելիքներն օգտագործես։ Այդ Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած։ Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, այն ժամանակվանից, որի մասին ասեցիք, շեղումները եղան, բայց ինչ է ես ձեզ պատմում, 91 թվականին։ Սեղանի շուրջ նստած են մարդիկ, ովքեր անցել են ճանապարհ, ովքեր իրենց կենսագրությունը, մի հատված չկա, շատ-շատ էր այստեղ, ես բոլորի մասին չեմ կարող խոսել, բայց անուններ կարող եմ կոնկրետ տալ, որոնք իսկապես 88 թվականից օր ու գիշեր պայքարել են հանուն մեր անկախ պետականության կայացման։ Եվ այս ազատամարտի հաղթանակը այդ մարդիկ են կերտել, այս նորեկներն են 42,000 քառակուսի կիլոմետր դարձրել հայկական տարածքները, իրենք են դարձրել, այտենց ձեռք բերում ունեն այս նորեկները, որ խոսում են տենց մեծ-մեծ։ Դեթ շվաշուկ հավաքվածներն են նաև դարել, բայց իհարկե, բայց իրենք եթե հասցրել են մեր երկիրը, որ ունենք այսօր այդքան միացած Արցախ, Հայաստան 42,000 քառակուսի կիլոմետր, որ ուրիշ ձեռքբերում չունենք ավելի մեծ։ Եվ այդ ձեռքբերումն է այսօր մեր համար վտանգված, որ պահելու ենք, թե չէ։ Բայց այդ մարդիկ, ովքեր ձեռք են բերել, բայց իրենք էլ դրա ղադրը գիտեն։ Երկրի կոռումպացված հիմա էլ պակաս կոռումպացված չի։ Ես ձեզ թվում է, թե ինչ է կատարվել կոռուպցիայի հետ կապված։ Նախկին համակարգը քանդվել է, այո, բայց նոր լիարժեք հակակոռուպցիոն պայքար չի ձևավորվել Հայաստանում, իզուր ձեզ չխափեք։ Այսօր ինչ է տեղի ունենում, հակակոռուպցիոն պայքարը ուղղված է նախկինների դեմ 99%-ով։ Հա, ով ասեց, իսկ հիմա չեն թալանում։ Բայց իհարկե, իհարկե արդեն կան մի քանիսը, որ հենց իրանք։ Իհարկե, իրավապահները զբաղվում են հիմա դրա հետ։ Պարոն Ռուստամյան, ձեր չգիտեք այսօրվա ովքեր են, հա։ Հիմա ես ձեր անունները պիտի հերթ, մենակ ինքը չի էլի անուններ կա։ Պարոն Ռուստամյան, եւ ված չի, որ մեկ-մեկ նաև այդ ձևի մարդկանց են բռնում, բայց սա համակարգված պայքար պետք է լինի, եւ չի կարող այդ պայքարը ղեկավարել վարչապետը, չի կարող ղեկավարել կառավարությունը։ Կոռուպցիա ոպտի ղեկավարելու դրանից դուրս, հենց այդ ամբողջ մոտեցումն է սխալ։ Այդ մարմինները պետք է անկախ լինեն։ Ինչի՞ չէին գործում։ Հովիկ Աբրամյանի ղեկավարած հակակոռուպցիոն։ Այդ հակակոռուպցիոն մարմինը մենք էինք առաջացել, եւ այդ ժամանակ կողմ էր հենց ինքը Ելքը եւ Նիկոլ Փաշինյանը։ Չաշխատա, իրենք էլ կան չարեցին։ Այդ գործում էր եւ դա չարեցին։ Իրենք երբ որ եկան 18 թվականին, այդ մարմինը պետք է աշխատեր, չաշխատեց։ Ցանկ նախ պիտի խնդրեմ ասեք ձեր կարծիքով դաշնակցության նկատմամբ քրեական գործեր կարող են հարուցվել թե ոչ, որտեղ վերջին շրջանում անդադ այդպիսի մտահոգություններ հնչում են, խոսքը վերաբերում է նաև անձամբ Լևոն Մկրտչյանի նկատմամբ քրեական գործեր հարուցելուն, հաշվի առնելով Արայիկ Հարությունյանի հայտարարությունը եւ ներսի դրսի դաշնակցականների միջև տարաձայնություններ կան։ Այսօր քրեական գործ հարուցելը դարձել է իշխանությունների համար գործիք իրենց ընդդիմադիրների դեմ պայքարելու համար, սա փաստ երևում է, եւ դրա համար բոլորի դեմ կարող են գործ հարուցել այսօր։ Եթե մարդու տանիքն են հարցնում, ես որտեից, ո՞վ կարող են գալ հարցնել, ես իմ կոստյումը ինձ որտեից։ Հասկանում եք, եւ ընդգնես բաների մեջ, թղթերը պահել ես, թե չես պահել, ցույց տաս, ցույց տա, բայց տանեն մի 3 շաբաթ պահեն, հետո ասեն, վայ կներեք, հետո բարձեցին, որ չէ, ամեն ինչ նորմալ է, բաց թողեն։ Մարդուն 22 օր պահել են, այդ մարդուն ճանաչում եմ ես։ Արսեն Բաբայանը ի՞նչ կապ ունի, նախորդա, ներկայա, ի՞նչ է։ Այս մարդուն 22 օր ձեզ տանեն ազատազրկեն, սա նորմալ է։ Իրավական համակարգը այն չի է, որ մեղավորներին այո պետք է բռնես եւ պատժես, բայց եթե իրավական համակարգը գոնը մեկ անմեղ մարդ է պատժում, արդեն իրավական համակարգ գոյություն չունի, այսա չափանիշը։ Եվ այս մարդիկ, ովքեր որ բռնվել են այսօր մի քանիսը, արդեն հայտնի է, անմեղ նստած են, հետո բաց են թողում, բայց այդ մարդու պիտի փոխհատուցեք, թե չէ։ Այդ ձևով ու մասես կարող են բռնել, ու մասես կարող են բռնել այսօր, որովհետև ասում եմ, ինքն իրավչությունը տեղ ունենում այս երկրում, մի հոգու քմհաճույքով երկիրը առաջ է գնում, ոչ հայեցակարգ կա, ոչ ծրագիր, ոչ նպատակ կոնկրետ հստակեցում։ Ներսի դաշնակցականների հետ
կապված հակադրություն, հակասություն կա, Սփյուռքից ձեզ ինչ են ասում, Սփյուռքից ձեզ ինչ են ասում։ Սփյուռքը գնացիք դեսա, որ Սփյուռքը նույն բաներ ասում է, չէ՞։ Ես էլ անդա չփտում եմ Սփյուռքի հետ։ Ներսից ավելի լավ գիտեմ։ Ասում են վարչապետին շատ լավ ընդունել են, կիսել են մտահոգությունները։ Ոչ մի մտահոգություններ, որ հայտնել են, այդ մտահոգությունների մասը չեք, չէ՞ իմանում։ Դե ինչ ուղիղ եթերով գնում է տեսնում ենք։ Բայց այն ինչ որ եղել է, նաև այդ չեք ուզում կարդալ։ Այն մասն էլ որ մտահոգությունների մասն է եղել, որ հայտնել են։ Իհարկե, համահունչը որևէ խնդիր չկա։ Հիմա այս բանը որ եղավ երիտասարդների, դուք չտեսաք որ 20-ից ավել երկրներից աջակցություն հայտնեցին։ Վերջերս էլ Ֆրանսիայում իրեն գնացին դիմավորեցին, այսպես ասած, դրանք հեչ բան չեն։ Պարոն Ռուստամյան, դուք խոսում եք նախկինների թալանից ու կոռուպցիայից, շեշտադրում անում եք դրանց վրա։ Դուք էլ որպես նախկինում իշխանության մաս կազմած ուժ, կարող եք ասել դաշնակցությունը նախկինի այդ թալանի եւ կոռուպցիան երբեւե մաս կազմել է, թե ոչ։ Ոչ, ոչ, այդ քո ասելով չի։ Բոլորը թալան չի են, ովքեր նախկինում եղել են, իրենք էլ ուրեմն թալան չեն եղել։ Այդ ովքեր որ այդ համակարգի մեջ եղել են, այսօրվա կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը դասախոս չի եղել ժամանակին։ Ոնչ ես լռում։ Հա դասախոս եղել։ Բասմեն սա դասախոսներն են կաշառակեր։ Բասմեն այդ համակարգ ամբողջությամբ կաշառքով ներծծված է եղել, որի պրտե այսօր եկան բոլորը ոտերն ամփոփ հրեշտակներ են։ Պաշտոն չի ունեցել։ Ի՞նչ կապ ունի։ Դա դասախոս է եղել, դասախոսական կազմի վերաբերյալ ի՞նչ ասես ասում են։ Որ մարդիկ ոչ թե փող չտան, թե բան չեն ստանում, իրենց զաչոտը չեն ստանում, գնահատականը չեն ստանում։ Պետական համակարգում համակարգային կոռուպցիայի մասը։ Համակարգային կոռուպցիան, ես ասեցի, համակարգային կոռուպցիան եղել է եւ այդ համակարգային կոռուպցիայի մասին մենք եկ ամենաշատը բարձրաձայնել, մեխանիզմներ էլ առաջարկել ենք։ Հիմա այդ համակարգային կոռուպցիայի դեմ պայքար լիարժեք տեղի չունի։ Կա նախորդ համակարգի փլուզում, որը ինքնին առաջացրել է դրական միջավայր, բայց նոր լիարժեք պայքար, որ վերահսկի դուրս լինի անկախ մարմին, որը ձևավորվի եւ այդ պայքարը տանի եւ վերահսկի իշխանություններին, այդպեսի պայքար լիարժեք չկա։ Նախորդ Մկրտչյանի մասով դա մի քանի անգամ նախարարը եղել եւ հայտարարել է, որ ներկայացված է բավականին զգալի տարբերություն, զգալի կարողություն։ Նույնը ինչպես է կառուցվել, պարոն Ռուստամյան, Սևանի ապեն։ Բոլորը քննության առարկայա դառնում, մարդիկ գնում, պատասխանում են, հետո այդ բաների մասին մոռանում են։ Կարևորը որ անունը գցեն մեջտեղ։ Անունը գցեն, վարկաբեկեն մարդուն, հետո չգան ներերեգություն խնդրել, որ այս մարդը ամեն ինչ բացատրել է, որևէ խնդրեմ այդ ամեն ինչ դրա հետ կապված չի, չկա։ Այս մարդիկ ապրում են մի օրվա կյանքով։ Մի օր մեկին վարկաբեկեն, բոլորն են ասում գնացեք ապացուցեք։ Այսինքն, երբ որ գիտեք ինչ է, երբ որ ամենագլխավոր սկզբունքը գլխի վար շուռա գալիս, անմեղության կարխավարկած հասկացությունը, դուք մտածեք, որ վաղը դա ձեր դեմ էլ է շուռ գալու։ Դուք պետք գնաք ապացուցեք, որ անմեղ եք, եւ քանի չեք ապացուցել, մեղավոր եք։ Կտես բոլորն էլ պոտենցիալ մեղավոր են։ Պոտենցիալ բոլորը մեղավոր են։ Ինչը։ Դաշնակցությունը ֆինանսավորելու է վերնա։ Կամ դուք անձամբ։ Ինչ կապ ունենք մենք դրա։ Ոչ, ոչ։ Ոչ։ Մենք վերնատան անդամ չենք, ինչի՞ պետք է աջակցեն։ Վերնատ եկել են քննարկումին մասնակցենք եւ քննարկումը, ասում եմ, ուրիշ բոլոր հնարավոր քննարկումները, որը երկրի վիճակի հետ կապված են, մենք գնում մասնակցում ենք, ինչ խնդիր չէ։ Ինչ հասացիք, որ դա այստեղ մասնակցելու թե միայն ասում եք քննարկման։ Այսինքն ինչ է պատ։ Ես չգիտեմ, դե ամեն անգամ կտեսնենք թեմաները մեզ հետաքրքրեն։ Պարոն Ռուստամյան, ասացիք, որ դաշնակցություն կոռուպցիայի հետ կապ չունի։ Հարց է առաջանում Լևոն Մկրտչյանին, որը երկար տարիներ նախար է աշխատել, նրան տանկին որտեղից Նոյլենդը, Սևանի ափին շքեղ հյուրանոցային համ։ Ո՞նց ասես Նոյլենդ իրանա։ Ինձ եք հարցնում, հասկացա։ Տվեք ինձ հիմա այդ լծակները, ես բոլորին բացահայտեմ։ Այդ ձեզ է թվում։ Հայտարարություն եք անում անկապ տեղը։ Այսինքն հիմա այս հայտարարություններով, այս բաներով գործ սարքելու տրամաբանությունը այսպես է առաջանում, էլի, որ մարդիկ կարան պատասխան տան իրենց ասածների համար։ Նույնը իշխանություններին է վերաբերում։ Մարդկանց վարկաբեկում են, հետո այդ մարդիկ գնում ապացուցում են, որ դա վարկաբեկիչ զրպարտություն էր այդ ամենը, բայց այդ ամենը մոռացվում է, ասացին բրծա, բայց նա ստվածքը մնաց։ Հիմա գնա ապացուցի։ Ավելի ձեզ համար հասկանալի հարցի հետ կապ դրանից առաջ չի եղել Հայաստանում կորուստ։ Իհարկե հասկանալի է, որովհետև այդ որ ասում են նոր Հայաստան դեպի առաջ են գնում, խափում են բոլորիս։ Մենք գնում ենք շատ ավելի հետ։ Մենք գնում ենք 90-ականների Հայաստան։ Ինչ նոր Հայաստան, ինչ առաջընթաց։ 90-ականների կոսմոպոլիտիզմն է, եւ դրան գումարվել է նաեւ այս աղանդավորությունը, այս այլասերվացության լայնածավալ խարոշչությունը, այն ժամանակ գոնե դա չկար,
Հիմա դրան է էս էլ է գումարվել։ Մենք գնալով հետ ենք գնում։ Եվ երբ որ այդ բաների մասին խոսում ես, դու դառնում ես հետամնաց, հետադիմական։ Մարդիկ ուղղակի կորցրել են ժամանակի զգացողությունը եւ կորցրել են թե իրանք որ երկրի իշխանություն են։ Այս ժողովուրդը արժեքներ ունեցող ժողովուրդ է եւ թույլ չի տալու այս օտար արժեքները զորով բերեն փաթաթեն իրանց վզին։ Պարոն Ռուստամյան, մի բան վերնատամ ասել, վերջում հիմնական առաքելությունը որն է լինել, դուք ասացիք իշխանության հետ։ Ես չեմ ստեղծել առաքելության մասին, հարցրեք նրան, որը ստեղծել է։ Դուք ասացիք իշխանության հետ երկխոսություն չի ստացվում, հիմա այստեղ եք հավաքվել, սա ի՞նչ արդյունք է տալու, եթե իշխանությունը չկա, այսինքն դուք ձեզնով եք համախոհներով եք խոսում, որտեղ հակառակ ճակատը չկա, որ հակառակ ճակատին լսում ենք, ասում ենք, մենք դեթե Ղարաբաղի մասին ենք ասացի, չէ՞։ Ասես կասի ինչ խարա, ասես երբեք լավ չի եղել։ Իշխանությունների մոտ ամեն ինչ հիասքան չէ, ամեն ինչ լավ է, որևէ պրոբլեմ, եթե անգամ կա, դա ինչա որ բոլոր տեղերում այդպեսի պրոբլեմներ են։ Նույն վիճակն ա եղել այն բոլոր ինքնագող իշխանությունների պահվածքի դեպքում, որը հիմա իրանք նույնը կրկնում են։ Դրա համար եմ ասում, դահավիժելու է, այս ձևով չի կարող։ Այս քննարկումների արդյունքը որն է լինելու, որպեսզի չստացվի զայն բարբարը հանապարտ։ Քննարկումների արդյունքը հասարակությանը տեղ հասցնել է, այս գաղափարները, որ մարդիկ նստեն, կշռադատեն, հասկանան, որը որից հետո է, ծանրու թեթևանեն եւ կողնորոշվեն։ Դուրս գան այս էֆորիկ էքստազային վիճակից։ Ինչ անեն հետո, լավ։ Ինչ անեն, ճիշտ կողնորոշվեն, ճիշտ կողնորոշվեն, ինչպես իրենք հասկացան, որ իրենց ձեռքում է իշխանություն պահելու եւ փոխելու բանալին, այդ բանալից օգտվեն։ Վերջնանպատակը այսինքն իշխանությունը նորից փոխելն է լինելու։ Վերջնանպատակը իրական ժողովրդի իշխանություն հաստատելն է։ Այսօր հաստատվելա վարչախմբի իշխանություն, ովքեր քայլածներն են։ Այսինքն իրենք ստիպեն, որ Նիկոլ Փաշինյանը փոխի իր մոտեցումը, թե ստիպեն, որ Նիկոլ Փաշինյանի փոխի։ Եթե դա Նիկոլ Փաշինյանը այս ամեն ինչը կտեսնի, եզրակացնի, որ պետք է փոխի, բրավո, ամեն ինչ լավ է, կշարունակենք եւ այս էֆորիկ վիճակից ժողովրդին կհանենք, կբերենք իրական կառուցողական դաշտ եւ բոլորս միասին այս գործը կտանենք առաջ։ Հասկանում եք, այսինքն եթե չէ մենք կունենանք այն ինչ որ միջի ունեցել ենք։ Այս մարդկանց որ թվում է որ իրանք եկել են իշխանության միայն վայելելու հավերժա դատելու, այս 90-ականներին ասում եմ, ՀՀՇ-ն որ եկավ, ասում են 50 տարի մենք ենք, այլ իզուտեղը մի բան արեք, մեր դեմ խաղ չկա։ Նկատի ունեմ իշխանապողը։ Բոլոր իշխանություններն են լինել, որևէ իշխանություն չի տարբերվում մյուսների։ Ամբողջ քաղաքացիների հետ հանդիպել։ Այսինքն այս ընթացքում Փաշինյանի հետ ժամանակ չեմ հիշում, եթե հանդիպել, բայց հանդիպել ենք, երկու հիմնական հարց ենք դրել, որի հետ ինք համաձայնվել է։ Այո, ունեք տեսեք մտահոգություններ, դաշնակցությունը ոնց հասկանում ենք, ունի մտահոգություններ, որոնք վերաբերում են երկրին, արտաքին քաղաքականությանը, Ղարաբաղին։ Հիմա այս հարցերով ինչու՞ չեք փորձում անձամբ իր հետ զրուցել։ Այսինքն ինչ ոնց փոխի, հիմա փորձում եմ, խնդրեմ, պատրաստ եմ զրուցել։ Ասում եմ, հանդիպել եք իր հետ փորձ արել։ Չի հանդիպում մարդկանց հետ։ Այդ առաջարկել եք, չի հանդիպել։ Այո, մենք խոսել ենք բազմիցս, դաշնակցությունը մի քանի անգամ փորձել է իր հետ հանդիպել։ Այո։ Ինչ եղել է հանդիպում, բայց շատ շուտ։ Չեն ընդունել ձեզ։ Այդ հանդիպումը չեմ ասում, ոչ ընդունել են, ոչ վերջել են։ Անպատասխան է մնացել։ Պարոն Ռուստամյանի վերջը նկատի ունեմ, իշխանապետության օրակարգ կարող է առաջ քաշվել, թե այս վերնատան ձևաչափով թե առասարակ ձեր քաղաքականների կողմից։ Որակար կերտի առաջ է քաշվելու, ոչ կարող չի քաշվել։ Իշխանապետության։ Չէ, իշխանապետության մասին չի խոսքը։ Խոսքը գնում է այս իրավիճակը շտկելու մեթոդների եւ լուծումների մասին, որը մենք ներկայացնելու ենք մեր պատկերացումներն ունենք, հիմա լավա որ էլի մարդիկ են դրանով մտավոր խաղացել։ Տիգրան ջան,